դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տեսեք, այս իշխանության Նիկոլ Փաշինյանի հաջորդ մեծ ժուլիկությունը, հա, կոմունիկացիաների հարցը, պարոն Աշոտյանը ճիշտ էր նկատել, միայն կատարյալ անմեղսունակը կարող է Սյունիքով Ադրբեջանից դեպի Նախիջևան, երբ Թուրքիա տրվող միջանցքային դավադիր գործարքը փորձել քողարկել Հայաստանից դեպի Ռուսաստան եւ Իրան իբրև թե բացվող ճանապարհ եւ մի հետաքրքիր բան էր, ասես ոնց որ թե նույնը աղջկա գալիս զորով տանում են թուրքերը իրենց հարց, բայց ասում են գիտեք, հասկանում եք, բանը մենք խոստանում ենք, շաբաթը մեկ թույլ տալ, որ ձեր աղջիկը դուրս գա եւ արևի լույս տեսնի։ Հասկանում եք, այս նույնն է, հիմա ճանապարհը տալիս են եւ այստեղ էլ տահասները երջանկացել են, որտեղ թուրքական քրչուփալաս է գալու, չգիտեմ, նոլիկ է գալու։ Դուք հասկանում եք, որ իրանց երեխաներին տվել են, տարի կոտորել են։ Հիմա իրանց ինչ առաջարկում, այս մարդն ասում է, դե ինչ անենք, Հայաստանը հանձնել ենք, Արցախը հանձնել ենք, հիմա Սյունիքը հանձնում ենք, հեսա մի հատ ճանապարհ է այստեղ տալիս, որ Սյունիքի ընդհանրապես կտրի, թույլ չի տալիս, արդեն Գորիս Ղափան ճանապարհը վտանգված է, դե մարդիկ հասկանում են, գնան կարող են գերի հայտնել, այս ամեն ինչը տվել է, տարել է իրենց որդիներին կոտորել է, հա, 10,000, 15,000, 2,000 ընդ գերի, չգիտեմ ինչ ասում են, բայց գիտեք, մի հատ կոմունիկացիոն ճանապարհ կա, ընդ որում այդ կոմունիկացիոն ճանապարհը պարզ է, չէ, որ շատ կոնկրետ թուրքական ծրագրի իրականացման մեծ բան ծրագիրներ, չէ, գալիս է Նախճեվանը, կապում է իրար հետ Թուրքիա, Ադրբեջան, կապող այս ճանապարհը, մենք ճանապարհը մեղրին նվիրում ենք, այնտեղ էլ մի հատ բան ունենք, չէ, ողորմելի հիմա պաշտպանության նախարար ունենք, հիշում եք, որ տարիներ շարունակ շահարկում էր, 10 տարի շարունակ Վաղարշակ Հարությունյանը շահարկում էր, մեղրին փորձել են բանակցային գործընթաց Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, հիմա հանձնել է, այս ողորմելի պաշտպանության նախարարը ձայն չի հանում, եւ դրան զուգահեռ ասում են, գիտեք ինչ կա, բայց կարևորը մի հատ ինչ-որ ճանապարհ է իբրև թե իրան դուրս գալի, եւ այդ թուրքական ապրանքների քրչուփալասը հաստատ ավելի էժան հայտնվելու է Հայաստանում։ Այսինքն ճանապարհը պարզվում է պետք էր մենակ որպեսզի այդ ճանապարհին խանգարում էր, որ մենք զոհ տանք ու մեկ էլ հող տանք։ Փողը հանձնել, տանեն ձեր որդիների կոտորել։ Ես դες ասեմ, ասենք մարդկանց տեսակ կա, ես տարի ու կես առաջ էր, ասենք մտել եմ մի հատ այդ խանութ գետնանցում։ Այդ կինը ինձ հենց մտա ներս իր բաժինը, ասեց ես ձեզ չեմ սպասարկում, ասի ինչի ու ասեց որովհետև դուք պաշտպանում եք Քոչարյանին, ասում եմ տիկին, այս ապրանքը ինչական է, ասում է թուրքական, ասում եմ դուք գնում եք Թուրքիայից ապրանք եք բերում, ես չգիտեմ ոնց եք բերում, ինչ գնով եք բերում, ճակերտավոր ինչ գնով, ասում եմ բայց դուք բերում եք որ փող աշխատեք, բայց դուք չեք ուզում ես վաճառեմ, 15 րոպե խոսել եմ իհարկե ինձ թվում է հետ բերեցի իրան, բայց իմ ասածը որն է որ պատահական չի Քրիստոսը որ մտնում է հենց հերացնում է առևտրականներին, հասկանում եք, այդ իմաստով, այսինքն վատ իմաստով առևտրականներին։ Դրա համար այդ մարդիկ իսկ հիմա Արամի համար Արամը ցեմենտ ծախող աղել Վազգենի աղբերը, չէ՞ որ ասենք ասում դա էլ իր մոտ չի ստացվել։ Չէ, այդ էլ չի ստացվել, դե իհարկե, դե գործարանը տվել, այդ շնորհքն էլ չունի, այդ գործարանն էլ տարավ ավերածության ցեմենտ գործարանի Արամ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանը եղբայր։ Այնտեղ էլ շնորհք չուներ։ Իհարկե չունի։ Դրա համար մենք այսօր այն որ ասում են ճանապարհ, այդ որ արդեն հիմա այդ միֆը ճակերտա որ պայթեց եւ Քոչարյանի 4 միլիարդ եւ Մեղրիի տարբերակի եւ երևաց որ այս մարդիկ ընդհանրապես որ ասում է դավաճան են, ասենք սիմվոլիկ է էլի, որ Նիկոլ Փաշինյանը ընտանիքներում ստեղծեց հակասություն, բայց ամենամեծ հակասությունը Վազգեն Սարգսյանից ընտանիքում է։ Ասենք Վազգեն Սարգսյանի եւ Արամ Սարգսյանի մեջ ընդ որում ինքը չի կարա պատասխանի Վազգենը, բայց Արամի մեջ կա այդ հակասությունը, այսինքն որ մեկը նիկոլական է, մեկը հող ծախող է, մեկը հող ազատագրող է։ Բայց տեսնում եք, ասենք թուրքերը ինչ փայլուն աշխատեցին, հա, մեր իշխանության ձեռքով, որտեվ այդ հայտնի բան է, գուցե պարզունակ շատ բան դիրես։ Տեսեք, այս այլանդակությունները եկան իշխանության, այդ իրանց բաժանումը, հա, սև ու սպիտակների, նախկինների, ներկաների, չգիտեմ, իրանց նման քնձառոտների, աղբից դուրս եկած շների ու ասեք նորմալ, այսպես բաժանելով, երբ եք դու կարողանում պատերազմին հաղթել, երբ որ բաժանված, պառակտված, մեռած, չգիտեմ, սև ու սպիտակի բան եղած հասարակությունը, տեսեք ինչ բան ձևով իրենք կարողացան շատ գրագետ ձևով թուրքը կարողացավ իր թուրքերով Հայաստանում այդ ամեն ինչը իրականացնել։ Մեր երկրի խնդրեմը սկսվել է 2008-ից, երբ որ ասինքն Լևոն Տեր-Պետրոսյանի այդ թիմով փորձեցին, ասինքն հասարակության մեջ պառակտում մտցնեն, նույնը պիտի անեին 2008-ին, ուղղակի այն ժամանակ Քոչարյանը պահեց պետությունը։ Քոչարյանը ոչ թե կներեք, ոչ թե ասում են սահմանագար, հակառակ ինքը պահեց պետությունը եւ ընդ որում պահեց
գիտեք ինչ 2008-ին, այս ամեն ինչը թուրքերը իրականացնելու էին 2008-ին։ 2008-ին, ընդ որում ինքը ես սենց ասեմ, ես համոզված եմ, որ ինքը պիտի այդ ժամանակ, չգիտեմ հիմա ինչ է ասում, բայց ես մտածում եմ, որ ինքը պիտի այն ժամանակ լիներ վարչապետ, բայց մտածելով նույն Լևոն Տեր-Պետրոսյանը, որ կարող է հանկարծ ինքը լինի վարչապետ, այդ սարքեցին 2008-ը, որտեղ այդ նպատակը նաև էր, որպեսզի Քոչյանը չմնա իշխանության մեջ, որտեղ Քոչյանը մնալով իշխանության մեջ, եւ այսօր էլ ես հիմա ասեմ, Քոչարյանը ինչի ես մեկ ուզում եմ որ հիմա ալներ Քոչարյանը, բայց ես գտնում եմ որ Քոչարյանը մինիմում 10 տարի պիտի լինի երկրի նախագահ, որտեղ մենակ Քոչարյանը կարա այդ ամեն ինչ այդ մաքրել, այդ բերել կարգապահ վիճակի, որովհետև մենք այնց ավերված վիճակ ենք, մենք քաղցկեղ է, այդ Չէ, հիմա դուք հասկանում եք մեկ բանը, ֆանատ հայրենասերը կամ ինչքան հզոր մարդ պիտի լինի, որ ստանձնի այս Նիկոլ Փաշինյանի ավերած, կոտորել է որդիներին, հայ ժողովրդի որդիներին տարել է կոտորածի, ավիրած կոտորած երկիրը վերցնել եւ հիմա ասեք մենակ տհասները կարող են հայտարարել իշխանության կռիվ է, ասենք այս ավերածության վրա նախ Ինչքան պիտի ֆանատ հայրենասեր լինես կամ ինչքան պիտի հզոր մարդ լինես, որ դու ուզենաս գաս այս իշխանությունը եւ վերցնես ու փորձես բան երկիրը կառավարել։ Ընդ որում, ասենք այսօրվա այս վիճակը ամբողջ մի ինստիտուտ է պետք եւ հոգեբանների, որտեղ այդ հոգեբաններին ես այն անգամ հաղորդման ժամանակ ուրիշ բանում ասեցի, որ այս մասովկաները, որ կային Թավշյա հեղափոխության, ասենքն այդ մասսայական տեսարանների մեջ մարդիկ կային, որոնց դեր տվեցին, ընդ որում ասեցին դու գլխավոր դերն ես, ու ընդ որում այդ մեկը, ասենք ինքը մեկը համարում է, որ ինքը վարչապետ է, ու այդ մարդը հիմա այսօր հələ ինչ որտեղ այդ դերից դուրս չի եկել։ Հիմա նաև հոգեբանները պիտի աշխատեն մարդկանց դերից հանեն, այդ մարդկանց իջացնեն ներքև ու ասեն, լսի, դու կորցրեցիր ընտանիքդ, դու կորցրեցիր հայրենիքդ, դու կորցրեցիր արժանապատվությունը, դու կորցրեցիր ընդհանրապես հայ ըլնելու հպարտությունը, դու վաղը Քոչյանի ասած այդքան նսեմացած, դու երբեք դու մի հատ որս բանի ասած են Իշտոյանով էիր հպարտանում, դու հիմա ումով ես հպարտանալու, Նիկոլով ես հպարտանալու։ Եթե ասենք այդ դատախազ կոչված այդ այսպես ասած հետույքի գազը, այդ որ այտենց արժանապատվությունը, բա որ Ալիևը կպնում է Նիկոլին, խի չես վեր թռնում այդ տղա։ Բա խի չես վատը զգում դու։ Քեզ էլա չէ վիրավորում։ Այս պարագը մարդն այ բոմժ։ Իա դու բոմժը լավ է, բոմժ ինքը բոյա, ինքը bez ածեչեստվա, ինքը առանց հայրենիքի մեկն է։ Այդ կարգի մարդիկ ամենայն տհաճ, ամենայն կեղտոտ մարդիկ են, որոնք սենց եկել են պատերի տակով, ասենք, ինքը կոմպլեքս ունի, ինքը փողոցում կռիվ չի արել, ինքը համալսարանում նախանձել է սրա տղային, նրա տղային։ Եկել է մի ձևի սենց մտել է, այս դատախազին գցնելով, այն դատախազին գցնելով առաջ խաղացում։ Հիմա էլ իրան թվում է թե ասենք լավ առիթեր, ասենք Քոչյանին կդատեմ ու ասենք առաջ խաղացում կունենամ կաղոտ դառնամ հետո գլխավոր դատախազ, չէ տղա դու դատվելու ես։ Նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանը Թութան Համոնը չի, բայց սաղից հետը պիտի դրվեք գերեզման։ Դուք ովքեր որ նպաստել են որ Շուշին տան, իսկ դրանցից մեկը Սասուն Խաչատրյանն է, գլխավոր դատախազն է, եւ այդ դուք բոլորդ եք, որոնք գործ եք հարուցել, սարքել եք այդ գործը, արհեստական գործը։ Քելոյան դու հիմա ճեղճեղում ես, չգիտեմ ինչ ամոթ չես անում դու։ Այսինքն դու այդ 30 միլիոններ քո հայրենիքը։ Այդ 30 միլիոնը որ հարցիդ էլ չես տալու։ Չէ, զզվելի է, ես ուզում եմ ասեմ նույնիսկ 30 ունես։ Քելոյան որդիդ ինչ էր անում ընդհանրապես։ Հա, իհարկե, Եվ այսօր այդ գնա մի հատ երրաբլրում նայ 10000 պարկացա տղաների կողքայի ողորմելի, քո ողորմելի Նիկոլ Փաշինյանով, որ հատ 12 տարի պատան դարձրեցիք երկիրն ու պետությունը ձեր խուժաններին ու հանցագործ այսօր ես ընկեր ունեմ երեխեն կանտուզիա ստացել, ասենք չի կարում խոսա, նոր սկսել է խոսել, հասկանում եք, ուսանողը, ասենք նոր այդ երեխեն, ասենք իր ամբողջ կյանքը ասած ջարդվել է։ Հիմա դուք ասենք ինչ արիք, տարակ գնացիք սադրեցիք ու հետո այդ բանը։ Հիմա այսօր տեսեք, այս հանցագործ իշխանության քայլերը, երեք ճիշտ նկատեց, հա Ռոբերտ Քոչարյանը, 2.5 ամիս, տեսեք, պատերազմը ավարտվել է, չէ՞, ռազմական դրություն է։ Մարդը շարունակեց։ Ով է պատասխան տանում Նիկոլ Փաշինյանը, պատերազմը ըստ իրեն, երջանիկ, այս մարդը Արցախը հանձնեց, Հայաստանը հանձնեց, Սյունիքով, չգիտեմ ինչով։ Շարունակում է իր բանը, ռազմական դրությունը։ Հիմա այս տհասներին հարց, ինչ են անում, չէ՞, ինչ արեցին դրա դեմ։ Հաջորդը կորոնավիրուսի հետ կապված, հիշում եք, էլի բանած եւ այդ ֆոնին ռազմական դրություն է հայտարարել, այդ ֆոնին շուրն ուղծուն, չգիտեմ, այն մյուսուն թողել է մենակ,
որ այս մարդուն գան ասեն, ընկեր ջան, давай, դուրս արի այս տնից, այս թուրքի տունը։ Հասկանում ես, հայ մարդը տունը կառուցել, շենացել, ապրում, հա։ Չգիտես ինչի՞ էս երևանցիները չեն մտածում, էլի որտեղ մի օր գալու են իրեն ասեն, «Մա давай դուրս արի այս տնից, այս թուրքի տունը»։ Ասենք իրան թվում է թե Շուրնուվցին, որ այնտեղ անտեր թողեցին Շուրնուվցում Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ։ Իրան չի վերաբերվելու, Երևանցում, Գյումրեցում, չգիտես ինչի, չի մտածում, էլի որ այդ գալու է առնչվելու է։ Սրա պատասխանը, հա, եւ այստեղ էլի ռազմական դրությունը շարունակել է, հա, երևի դրա համար է շարունակել։ Դրա համար շարունակեց, որ Շուրնուխը դատարկի, այն մյուս գյուղը դատարկի հայերից, հա, թուրքերին բերի այսպես լսել, բայց ոչ մի ձայն, ոչ մի հակասահմանադրական բան այստեղ ոչ մեկ չի տեսնում։ Չէ, այստեղ խնդիրը հետեւյալն է, որ ասենքն նույն էս իմ քայլի, այսպես ասած, падգամավորները, Նիկոլ Փաշինյանի ուսապարկները, ասենք պիտի հասկանան, որ կրկնում եմ, որ ասենք այնպես չի, որ ջարդվել է Նիկոլը վաղը կարող է իրան խփի, ասենք ու բրծնեն իրան։ Չէ, տենց չի լինելու։ Հատ պատասխան եք տալու։ Հատ, որովհետև դուք առաջին հերթին դուք նպաստել եք, որ Շուշին տան, Արցախը տան, դուք այդ ամեն ինչի դուք այսօր եք նպաստում, որ ձեր որդիներին տանեն կոտորելու։ Այո, դուք այսօր անեն չի, որ ասենք այսօր եթե կարակ խուսափեք, նիստի չգա կամ չգիտեմ ինչ անեք կամ օրակարգ հարցը չմտնի, չէ։ Այդ անեն գիտեք ինչ ասենք, ես գիտեմ, որ ասենք իրանք փորձել են այսպես ասած քաղաքական վիզա ստանալ դուրս գնալու համար, իրենց մերժել են մեծ մասին, որովհետև իրանք այդ ծրագիրը չեն կատարել, այն որ պիտի կատարեին, բայց ուզում եմ ասեմ իրենց էլ են գտնելու, թեյլերյանները գտնելու են, մենք չենք կարա ձեռ բռնենք մարդու, մենք չենք կարա ասենք ամեն մի հայի, ասենք գիտես ինչ դու սենց բան չանես, բարոյական չի թող դատվի, չէ, ես դրա համար այն անգամ էլ ասեցի, որ Նիկոլ Փաշինյանի անվտանգության այսպես ասած մարդասիրական միջանցքը միջև ԱԱԾ-ի է տանում։ Եթե ինքը ուշացնում է, ինքը վնաս Թուրքիան թույլ տալիս է, թուրքերը թույլ հիմա տալիս է, որ Նիկոլ Փաշինյանը ինքը ոչ թե Աննա Հակոբյանին պիտի կամ Աննա Հակոբյանին թույլ տալիս են, այդ տիկինը հրամանատար է։ Այս երկիրը տիկինն է կառավարում, թույլ տալիս են ես գնան։ հանրահավաքումի ժամանակ էլ ասեցի ու դրա համար մեղադրանք են առաջադրել ինձ։ Հիմա էլ եմ կրկնում Նիկոլ Փաշինյան, դու անասուն ես, դու չես նայում քո արփիի աչքերին, դու այդ վախը չես տեսնում, մի հատ թխկոցից այդ երեխեքը վեր են թռնում, դու գնա, դու կամ քեզ խփի, ուղիղ եթերով մտի լայվ քեզ խփի ու պրծացրա քո ընտանիքը, դու մենակ այդ մարդու կնիկ դրեք իրար խփեք, Հիտլերն ու Եվա Բրաուն երեխեք չունեին, իրանք խփեցին իրանց, դուք էլ խփեք, որ պրծնեն ձեր երեխեքը, որ իրենք գոնե հրաժարվեն հետո ձեզանից, որ մնան, որ ասում է կենթանի, որտեվ չեն ներելու ոչ մեկին։ Ես հիմա ուզում եմ ԱԱԾ-ն գործարուցի, ուզում եմ քնչականը, ուզում եմ ինչ էր այն նախկին KGB-ականը քյով որ կար, այն որ ասում էր Շուշին հանձնվեց, որտեվ Վանեցյանը բան չարեց, էլի ուզում եմ ասեմ, ինչ էր։ Տերտերի տղեն։ Հա։ Ուզում եմ ասեմ, հիմա գործել եք հարուցում, ես ասում եմ, դա կանխատեսում չի, դա պատմական օրինաչափություն է, դա անեն չի, որ ես ինչ-որ հենց ասում եմ, չէ, դա պարզ է, որ դրա համար այդ բոլորը պիտի հասկանան, որ տղեկ ձեր ընտանիքների փրկելու խնդիրն է հիմա, դուք կործանել եք հազարավոր ընտանիքներ, դուք 5000 զոհ վիճակագրությունն է, մի զոհ ողբերգությունն է։ Ինչ է կատարում, այդ անցյալի մասին ասենք, տեսեք, այդ 10000 տարին, այդքան ворթեկորույս, չգիտեմ, դուք պատկերացրեք 10000 մարդ։ Այդ 5000 որ ասում են, 4000, եսիմի, դուք տեսնում եք ինչ է կատարում, այսօր 6 հոգի, 10 հոգի, այսպես պահել են, մամուլում եղավ, չէ՞ հրապարակում, որ մեր գործընկերներից մեկի որդուն էր, պարզում է պահել են սառնարաններում։ Դուք պատկերացրեք սա բանը անաստվածության հակամարտկային բան, ասենք հարազատը, ծնողը 2 ամիս սպասում է, չկա անհայտ կորած, հետո պարզում է որդիներին սառնարաններում են պահում, քանի որ աղմուկ բարձրացրեց Գեգամ Նազարյանը, չգիտես ինչի մեկ օր հետո պարզվեց, որ որդին կա, վերջապես այս խեղճ մարդու, հա, որդու դիակը հանձնեցին իրեն, այս պատկերը 10000, այս ամեն ինչը կա, ադրբեջանցիները մի քանի օր առաջ սպանել են գերեվարված 44-ամյա տղամարդուն եւ թաղել են Հադրուդում։ Այս մի քանի օր առաջա բան եմ ասում։ Այդքան գերիների հարցը կա, զուգահեռ Աննա Հակոբյանը իր ընտանիքով, երեխաաղջիկների հետ, մեկնում է Մոսկվա, զուգահեռ, տեսեք ինչ է տեղի ունենում, տեսեք, պարզ օրինակ եմ բերում։ Ճաշում է, հրավիրված է լինում Մոսկվայի այնպիսի ռեստորաններում,
Ես ձեզ ասեմ, ամենաթանկարժեք աշխարհում կան, չէ՞, այսպես թանկ ռեստորաններ, որտեղ ասենք ամենապարզ հաշիվ, ինչպես ասում են, $2000 է, 1 միլիոն, 2 միլիոն, ճաշում է այդտեղ, հիմա այսպես, ինչ ասեմ, ռետորիկ հարց ասեմ, մտածեք, հա, խորհեք, կամ լռեք, ինչ ասեմ, այս տիկինը, այս ամեն ինչին զուգահեռ, այս պահին գլխատում են հային, թաղում են հադրուտում, հա, գողանում են, տանում են, գերիներին չեն հանձնում, թվում էր թե այս տիկինը պետք է պատեպատ տալով, դեսպանատան դռները կոտրելով, ինչ որ երկրներ գնալ Իրան, եսիմ ինչ անելով, փորձել գոնե մեկ գերու հարց լուծել, ճիշտ է։ Այս տիկինը գնում է Մոսկվա, ճաշում է ամենաթանկարժեք ռեստորանում, գնում է շրջագայության, պատկերացնում եք։ Հիմա գիտեք ինչի, ձեր ասած կամ պիտի լռեմ, կամ որ ասում եմ մտքումս վերջի բառը ասեմ։ Ես ամբողջ խնդիրը հետևյալն է, որ ամբողջ բանը հետևյալն է, որ եթե մեկը ասենք այդ աստիճանի լկտի է, կինը եթե այդ աստիճանի լկտի է, կինը եթե ասենք այն ժամանակ ասում էր հանուն ոչնչի, բայց մարդը եթե երեխաներ ունի, որտեվ ամեն մի մայր ինքը մայր չի։ Նորմալ ասենք մայրը այն փայփայում է իր երեխեքին, ասենք Նիկոլը, որ ասենք դեղա խմե, դեղը կիսատա, չգիտեմ, կիսատեն տվե, բայց դու մայր ես, բայց դու այդ երեխեքի մասին չես մտածում, դու ավելի գրգռում ես մարդկանց, որ ասենք լավ, պլաստիկ օպերացիա էլ դուք որ անեք, պլաստիկ վիրահատություն անեք, մեկը ձեզ գտնելու են, ասենք բժշկին են գտնելու, որ տարել է, դուք չեք պրծնելու, դրա համար այն որ ասում եմ դրեք, ուղիղ եթերով, ուզում եք, ասենք այն ծաղկե փունջի բոլոր մարդկանց էլ հավաքեք, ասենք նստեք իրար հետ, խփեք իրար, այդ ինչ որ ծաղկե փունջ եք վաստակել երկուսով, ասենք, չէ՞։ Այդ ծաղկե փունջով դրեք իրար խփեք, պրծեք, այս ազգը, այդ ամոթը թող, այն որ ասում եմ հողին հանձնի, հասկանում եք ինչ եմ ասում։ Ինչ ամոթի մասին եք խոսում։ Ես ձեզ ասում եմ զուգահեռ հադրուտում գլխատում են 44 օր առաջ, 44-ամյա տղամարդուն գլխատում թաղում են, հետո 4 օր առաջ դրան զուգահեռ այս տիկինը գերիների մասին խոսք չկա։ Ազգային ժողովում հարց է բերվում, քննարկելու, ստեղծել հանձնաժողով գերիների հարցով, իմ քայլականները դա մերժում են։ Գերիները իրենց չեն ուզում։ Զուգահեռ այս տիկինը փոխանակես հարցերով զբաղվի, իր արևին չգիտեմ վարչապետի տիկինա թե ինչ տիկինա։ Հիմա այն հաջորդ, հիմա այն Մոսկվայի թանկարժեք ռեստորաններում շրջան անում, ճաշկերույթների։ Հիմա այն հաջորդ, չգիտեմ, թիվ որ անասուն, Անդրանիկ Քոչարյանը կամ իրան ավելի շատ Անդոն են ասում։ Բայց հիմա հանձնաժողովը իր ստեղծում, ինչ որ բաներ է իր անում, գործում ճվում է իր բենզին չի եղել, էս չի եղել, չգիտեմ, էս չեն արել, այն չեն արել։ Քեզ մուրուք ես թողե սկզբից բեղերդ բան արիր, հիմա մուրուք ես թողե։ Հիմա ինչի ձեն չես անում։ Հիմա այսօր այդ մարդկանց մեջ կրկնում եմ, իրանց մեջ հայրենիք չկա, իրանց մեջ, ասենք, այդ մարդիկ բոլորը մահապարտ են։ Բոլորը մահապարտ են։ Ուղղակի ամբողջ խնդրեմը այն է, որ մահապարտ դռնելով հանդերձ իրանք միջև այդ, ասենք, զոհասեղանին դրեցին փայլուն մեր սերունդին 18-ից 20 տարեկան ու բացի այդ էլ հող հանձնեցին, որ իրանք բոլորը մահապարտ են, հատ գտնելու են, հայը գտնելու է, հայի որ ասում է ռեստարտը ելնելու է, երբ որ ձեզ գետնի վրա տենան ու ձեր թաղմանը մասնակցեն, հայի ռեստարտն է ալնելու, ես ասում եմ, մենք չենք կարա ոչ մեկի ձեռը բռնենք, մենք ինչ էլ անենք, ոչ մեկը չի կարա, ամբողջ աշխարհի սպեցնազերը, ախրանիկները, չգիտեմ ինչերը կանգնեն չեն կարա Նիկոլ Փաշինյանին պաշտպանեն կամ ձեզ պաշտպանեն, դուք բոլորդ ծածկելու եք, դուք բոլորդ գերեզման չեք ունենալու ու այդ իմաստով եկեք չոքեք այդ երրաբլրում եկեք ներողություն խնդրեք ու արագ այդ Նիկոլին ռադարեք այդ պարտության սիմվոլը հանեք մեր ժողովրդից մենք այդ սքից պիտի դուրս գանք մենք չենք կարա այտենց մնանք մենք ասենք ես հիմա կներեք ես հիմա չգիտեմ ես հիմա ասենք զենքը ստեղալացրի Նիկոլը ստեղալի ես կխփեմ թող հիմա գործ հարուցեն ես կխփեմ եթե Նիկոլը կանգնի դեմը զենքը ձեռս լնի ես կխփեմ թեկուզ 9 տարեկան տղա ունեմ ես կխփեմ Տեսեք, եւ մի ուրիշ հարց են շահարկում, հա, որ Արցախի հարցը դե նախքիներն էլ այսպես բանը տվել էին, չգիտեմ ինչ էր։ Հիմա փաստորեն այսպես է ստացվում։ Եթե նախքիները բանակցում էին, հա, 7 շրջան, 5 շրջան պլյուս 2, դրա շուրջ բանակցությունները, չէ՞։ Այս թող մի քիչ ավելի པարզ լինի։ Ուրեմն այդ բանակցությունների մեջ չի եղել ոչ մի խոսք չի եղել երբեք Ադրբեջանին դեպի Նախիջևան տրվող ճանապարհի եւ կոմունիկացիաների մասին։ Հիմա տեսեք
ձեր սիրելի Նիկոլը այդ ճանապարհը նվիրում է։ Սա մի համեմատություն։ Չէ՞ որ ասում են նախկինները, չգիտեմ, այսպես ուզում են տալ։ Մի համեմատություն չի եղել բանակցային սեղանի նման հարց։ Երկրորդը, Լաչինի եւ Քելբաջարի վերադարձի հարցի կարգավորում էր միայն Արցախի վերջնական կարգավիճակի խնդիրը լուծելուց հետո, այսինքն Լաչինի եւ Քելբաջարի հարցը կարող է քննարկվել, որ ընդունենք այդ ճանապարհով անցնեին, բայց միայն Արցախի կարգավիճակ տանու հարցը։ Հիմա ձեր սիրելի Նիկոլը չկա, որևէ ոչ Արցախ կա, ոչ Արցախի կարգավիճակի հարց կա։ Այս են տհասների համար, որ ասում են համեմատություն։ Հաջորդը Արցախին տրվում էր միջանկյալ կարգավիճակ, որևէ համեմատություն չկար այն կարգավիճակի հետ, որ հիմա է, որ չկա, որևէ կարգավիճակի հարց չկա։ Բանակցությունների փաստաթղթում ներառված էր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրագործման միջազգային երաշխիքները։ Ինչպիսի երաշխիք։ Հիմա դուք պատկերացնեք 4 օր առաջ հադրուցու գլխատում են հադրուցում։ Այսօր խոսում են դուք պատկերացրեք խոսել ինչ որ իրավունքի մասին։ Ու այսպես կարող եմ շարունակել, հա։ Փաստորեն ստացվում է այսպես, պարոն Հարությունյան, ինքը այս ժուլիկը շարունակում ասել, դե նախկինում էլ այսպես։ Եթե անգամ մարդիկ կարող են օրինակ Կիպրոսի հարցը 72 թե 75 թվականից բանակցում են։ Այս շարունակում է գեղեցիկ Թուրքիան դարձրեց թուրքական տար։ Բանակցի։ Հա գնա բանակցի։ Հիմա նույնը Արցախի հարցը կարելի էր այդպես, ոնց որ 20 տարի բանակցում էին, չէ՞։ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը։ Կարելի էր այդպես եւս 20 տարիներ եւ վերջացավ գնաց։ Արցախի հարցը փակված թեմա է։ Մեր հայկական տարածքեր։ Փաստորեն կարելի էր այդպես բանակց եւ այդպես էլ անում էին նախկին իշխանությունները։ Բանակցությունները Արցախը հարակից տարածքներով մնում էր հայկական։ Հիմա այս մարդը եկավ, այս են տհասների համար, որ ասում են, այս մարդը եկավ, կոտորածը սարքեց, տարավ հա որդիներին 10,000, 20,000, չգիտեմ, այս կոտորածը սարքեց, պատերազմը սարքեց, 2.5 միլիարդ զենքը այսպես ոչնչացվեց, բանակը ոչնչացվեց, Արցախի 75%-ը նվիրեց, մի ամբողջ սերունդ գլխատեց, Հայաստանն էլ դրել է կարողանի կասկածի տակ Հայաստանի անվտանգությունը, եւ այս տհասները ինչ որ համեմատության մասին է խոսում, նախկինների ժամանակ այս հարցը, ես չգիտեմ, ինչ լեզվով կարելի է այս տհասներին բացատրել, ինչ է տեղի ունեցել հայ ժողովրդի հետ Նիկոլ Փաշինյանի ձեռքով, հա? Ինչ է տեղի ունեցել։ Կրկեսի տնօրենը որ ասում այդ անասունին բերեցին առաջի պլան։ Սա է։ Այդ անասունին բերեցին, կողքին ներնել էին անասուն, հիմա ովք էլ որ իրեն ասեք արդարացնում են, նրանք էլ են անասուն։ Ով ուզում է նեղանա, ես թքած ունեմ, որովհետև ուրիշ տարբերակ չկա այսքանից հետո, այնքան ակնհայտ է այդ համեմատությունները, որ դուք ասեցիք, այսինքն, ես հիշում եմ թղթակիցներից մեկը ինձ որ հարցնում էր, ասում էր Արցախի հարցը, ես ասում եմ ոնց կլուծվի, ասում է ձեր թորնիկը ին թորնիկին այդ հարցը տալու է, այսինքն լուծված չի լինելու, որովհետև մենք հասկանում ենք, որ ստատուս քվոն, չէ, ստատուս քվոն է ես նկատի ունեի, որ ստատուս քվոն մնալու էր, որովհետև ստատուս քվոյի, այո, արդեն լուծում էր, հենց այդ էի ասում, որ ասենք ստատուս քվոն դա լուծումն էր եւ մեզ պետք էր ուժեղանալ եւ մենք ուժեղանում էինք։ Մինչեւ 2008 թիվը կներեք, մինչեւ 2008 թիվը մենք ուժեղ էինք 2008-ին Սարգին մարտի մենք թուլացանք, բերեցին հայ-թուրքականը փաթաթեցին, նմանները շահարկեն 10 տարի թուլացնեն երկիրը։ Ու պատահական չէր, որ հայ-թուրքական արձանագրությունները առաջացան մարտի 1-ից հետո, որտեվ լեգիտիմության խնդիր էր ու փորձեցին պարտադրել։ Հիմա այս ամեն ինչը մեզ հիմա մեր ժողովրդին պիտի վերջապես դաս լինի, որ վերջ արդեն չկա էլ ասենք հիմա Թավիշ, Մավիշ, Նիկոլ, Արարատ, թուրքական գործակալ, չկա, բոլորն են գործակալ, բոլորը, դատախազներով, քննիչներով, պաշտպաններով, որտեվ հիմա ման ինչ կարևոր է, թուղթ ես գրե, դե դու հիմա նույն բանը անում ես։ Ոչ մի տարբերություն չկա, ավելի վատ, որ չես գրե ու անում ես։ Ես չգիտեմ, դուք երեք հետևեցիք սոցցանցերում հայտնվել էր, այսինքն Երկիր մեդիայի նկարանն էր, պաշտպանության Նարինե Թուխիկյան։ Թվում էր, թե Տիկին Թումանյան թանգարանի տնօրեն էր աշխատում, խոսում էր, օй, տեսեք ինչ է տեղի ունեցել մեր նկատմամբ, Թումանյանի որդիների նկատմամբ 36 թվին, 37 թվին, Ստալինյան ժամանակներից էր խոսում, ռեպրեսիաներից եւ այլ, դե մտածում էինք ազգային ինչ-որ նկարագիր ունեցող Տիկին է։ Հետո հայտնվում է Նիկոլ Փաշինյանի կողքը, այդ ձայնագրությունը կա, իդեպ Նարինե Թուխիկյանը, իդեպ ես ասեմ, ես մեծ հարգանք ունեի Տիկնոջ նկատմամբ, մեկ էլ Նիկոլ Փաշինյանը գալիս է իշխանության, այս Տիկինը հայտնվում է հետին պլանում, այդ Քարոզ Արշավի ժամանակ, Նիկոլ Փաշինյանը իր այլասերված բառապաշարով, այլասերված այդ դիմագծերով, բաներով, փրելու ենք, մորթելու ենք, մի այլանդակություն։
Այսինքն ես չեմ պատկերացնում մի նորմալ մարդ այդպիսի հայտարարություններից հետո մտածի, որ ասի ես ճանաչում եմ Նիկոլ Փաշինյանին։ Հաստատ կասի ես չեմ ճանաչել եւ չեմ ճանաչում, որտեղ նշանակում է դու այլանդակության կրողներից առնվազն այդ արժե համակարգը ունես, որ դու ասում ես նորմալ մարդ է, դե եկել է իշխանության ինչ-որ բան է փոխելու, որտեղ մարդը ի սկզբանե հայտարարում է ես եկել եմ ոչնչացնելու։ Ոչնչացնելու միջև վերջ, ընդ որում արեց Հայաստանը ոչնչացնելու միջև։ Հետևի պլանում կանգնած է Նարինե Թուխիկյանը, այսպես հրճվանքի մեջ ծափահարում է, որտեղ իրեն ինչ-որ փոխնախարար պիտի տային, մշակույթի փոխնախարար։ Բայց դրա պատասխանն էլ կա։ Նարինե Թուխիկյանը երեք գնում է ցուցահանդես եւ մի մտավորական տիկին մոտենում է եւ ժուրնալիստին ասում է, որ ամոթ է հայրենիք հանձնած դավաճանին, անգամ ամոթ է հարց տալու։ Ես սա շատ կարևոր բան է, ես կարծում եմ, որ պետք է ամեն մի իմ քայլական, պաշտոնյա, ինքը ամեն րոպե դողն ու սարսափը ունենա, հասկանա, որ ինքը տվել է այդ դավաճանի հետ միասին Հայաստանն ու այդքան զոհ, եւ ինքը իրավունք չունի մարդկանց մեջ դուրս գալու։ Նարինե Թուխիկյանի այդ պատկերը թվում է թե ամենաինտելիգենտ բան ինչ-որ տիկինն է, էլի, այդ պատկերը պիտի դառնա ամեն մեկի համար վախի մի ինչ-որ բան, որ ինքը իրավունք չունի։ Հայտնի ֆիլմում, որ իր հայրն է խաղում, որ ասում են որտեղ է Ցոլակ Դարփինյանը, հիմա հետագայում կասեն որտեղ է Նարինե Թուխիկյանը, ման են գալու իրան, որովհետև ես համոզված եմ, ինչպես սկզբում ասեցի, որ հատ, որովհետև մենք այսօր իրանք ինձնից են տարել, իրանք տարել են իմ երեխեքից, իմ թոռներից, հայրենիք են տարել, իմ հպարտությունն են տարել, մենք ոնց ենք, չէ՞, մենք ասենք գնում ենք Ռուսաստան, արտասահման գնում ենք, մենք ասենք բոլորիս մեջ այդ հպարտությունը կա։ Եթե մենք կարային կներեք Արարատը ինչ-որ կամ այս ազգը Հենրիկ Մխիթարյանի գոլերով հպարտանում էր, բայց պարզվում է, որ այդ տարածքներով չէր հպարտանում։ Հասկանում եք, ինչ եմ ուզում ասել, որ Հենրիկ Մխիթարյանով հպարտացող մարդիկ չէին կարող Հենրիկ Մխիթարյանը մայրը երբ որ ասեց սուտ եւ կեղծ ընտրություններ են տեղի ունեցել ֆուտբոլի ֆեդերացիայում։ Հիշում եք։ Հիշում եք ինչ արեց Նիկոլ Փաշինյանի այլասերված ֆեյքերի բանակը։ Ինչ հարցակում գործեցին Հենրիկ Մխիթարյանի մոր նկատմամբ։ Չկա այդպիսի բան։ Մեր ազգի, չգիտեմ, քանի տոկոսը չունի որևէ սրբություն, որևէ արժեհամակարգ, որևէ հպարտության բան։ Դա բնորոշ չի մեզ։ Այդ բարակը գոնե մեկի մտքով կանցներ։ Նա Հենրիկ Մխիթարյանի մայրն է, ընդ որում ասում է ճշմարտությունը, որ Նիկոլ Փաշինյանի ժամանակ տեղի են ունենում այլանդակ եւ սուտ ընտրություններ, կեղծ ընտրություններ, ինչպես տեղի ունեցավ ֆուտբոլի ֆեդերացիայում։ Մենք նաեւ ես ընկեր ունեմ, շատ կայացած ձեռներեցան, նաև կառավարիչ, ինքը հետաքրքիր կոնցեպցիա ունի, որ ասենք կապված ընտրություններից, ասենք որ ոչ բոլորը պիտի մասնակցեն ընտրություններին եւ ասենք մեխանիզմ առաջարկում։ Ես իրոք սկզբից ես իր հետ վիճում էի, ասել եմ ժողովրդավարության օրինակը բերում, բայց այսօր ես հասկանում եմ, որ իրոք տենց է։ Այսինքն այդ բաներին, բոյերին, այսինքն հայրենիք չունեցողներին, առանց հայրենիքի մարդկանց, այդ վատ իմաստով, որտեղ ես կրկնում եմ, այն մարդը, որը մուրաց կան, նա կյանքը ստիպել է, կարող է սխալը հաշվել։ Դատախազի նման չի հաշվել, որ մտնի սրա հետույքը ու ասենք լավ ապրի կամ դրսում ֆրֆռա, հասկանում եք, այդ մարդը կարող է սխալը հաշվել, տունը տակա տվել, հիմա տուն չունի։ Այս մարդուն ես, ասենք, այդ կինը, որ նստում է Վարդանանցի գետնանցում, ասենք 1000 հատ դատախազ, 1000 հատ պրոֆեսոր, ակադեմիկոս արժի, քանց թե ասենք դրանք են։ Դրա համար ասենք պիտի մենք մեխանիզմը գտնենք, դա լուրջ խնդիր է, լուրջ մոդելավորման խնդիր է, ոնց անենք, ով ընտրի մեր երկրի իշխանությունը, որտեղ այդ մարդկանց, այդ 70%-ին, որոնց համար հայրենիքը սկսում է իրանց դռնից մինչև զուգարանակոնքի անցք, այդ մարդիկ պիտի չընտրեն։ Այդ նույնիսկ կրթությունը դե կարևոր չի։ Ես տաքսի վարորդ կա, այնց որ հիանում ես իր մտածելակերպով, հակառակը կա։ Դրա համար այստեղ Հեչ կարևոր չի կրթությունը, մենք պիտի ձևը գտնենք ու մենք պիտի այդ ռեստարտը մեր ժողովրդի պիտի լինի, որ այդ ամենամեծ թիվ լաչառը անասունը պիտի գնա, մենք պիտի ոնց գնալու է գնա, ինքը գնալու է։ Պրոստը այնքան անասուն են իրանք մարդուկին, որ ասենք իրանց երեխեքի մասին չեն մտածում։ Պիտի գնա ու մենք պիտի կրթական համակարգը կարգի բերենք, դասատուներ կան, այսօր Նիկոլի զոմբիներ կան, կան, երեխեք են փչացնում, երեխեքին սխալ են դաստիարակում։ Ոնց, եթե կա մի մանկավարժ։ Հիմա տեսեք, ես կարծում եմ եկել է ժամանակը շատ կոնկրետ պիտի խոսել, կա մի մանկավարժ, որ եկել է մեկը իշխանության, նորից եմ ասում, այդ այլասերված հայրենով, այլասերված բառապաշարով, այլասերված դիմագծերով գալիս է իշխանության, հաստատվում է իշխանության, կա մի մանկավարժ եւ ասում է
այո, իրավունք ունի Նիկոլ Փաշինյանը մնալ իշխանության, Ես ուզում եմ նրան մեկ րոպե պիտի Ես բան մի հատ մեկ ուրիշ կարևոր բան ասեմ, պարոն Հարությունյան։ Տեսեք, ես ճիշտ ասած չէի տեսել, պարոն Աշոտյանի էջում է դրված, ես խնդրեմ հետևեք, գուցե նկատել եք, ես չէի նկատել։ Պարզվում է իշխանափոխության օրերին այս տականքները, դե դագաղների պատմությունը գիտենք, դագաղները մեքենաների վրա, կողքը երաշտյուն է հնչում, եւ այս այլասերվածներից մի 100 հոգի հրճվում, պարում, երգում ուրախացած, դագաղը տանում են նկարը վրա, տանում են ինչ-որ հողարկավորության։ Սա նշանակում է, եւ եթե դրանից հետո կա մի մանկավարժ, որ պաշտպանում է, չէ, որտեղ մեծ հաշվով մանկավարժի դերը կրթություն, սեր, հումանիզմ, մարդասիրություն, հայրենիք չէ, այս ամեն ինչ ներկա։ Եթե կա մի մանկավարժ, իսկ այս պատկերը տեսնելուց հետո սա նշանակում է ընդհանրապես մեր ազգը սուտ է, ոչ մի հավատ չկա մեր մեջ, սուտ է, որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, ընդհանրապես սուտ է, որ մեր մեջ կա հումանիզմի, մարդասիրության մի նշույլ, չէ, սա ցույց է տալի, որ կա 100 հոգի այլանդակների, այլասերվածների խումբ, ընդ որում այդպես մի 40 տեղ կազմակերպել էին, հա, այսինքն ես չգիտեմ 4000 հոգի, արդեն մենք այդպիսի այլասերվածներ ունենք։ Եթե սրանից հետո կա մի մանկավարժ, կա ինչ-որ մի մարդ, մենք գուցե պետք է շատ կոնկրետ ու կատեգորիկ խոսենք։ Ես հիմա ձեզ մի օրինակ ասեմ, ես վերջերս տեսանյութ եմ տեսել, որտեղ ցածր դասարանում տարականում, ասենք այս երեխեքից մեկը նոր տարվա մաղթանքներին ասում է ճիշտ է։ Նիկոլը հողա տվե, բայց ասում է, բայց ասում է չի թալանել, նախկիններն թալանել ու դասատուն փոխանակ ուղի է երեխուն ինչ որ պետք է ասի, ինքը նույնիսկ այդ տեսանյութը ուղարկում է ծնողներին, հասկանում եք։ Այսինքն իմ ասածը հետեւյալն է, մենք դպրոցը լուրջ խնդիր, մենք այս երեխայա դասիրակ։ Այո, եւ ուզում ասեմ դրա համար մենք այսօր պիտի, այսինքն դպրոցը լուրջ խնդիր ունի մենք, որտեւ այդ մենք ամբողջ խնդրեմը, որ մենք այդ հաղթանակը մենք նույնիսկ ֆիլմ չհանեցինք Արցախյան պատերազմի մասին։ Մի ֆիլմ ունենք, որտեղ հերոսը մահանում է, հաղթած երկրի ֆիլմի հերոսը մահանում է, այս է մեր։ Տեսեք ինչ է հետաքրքիր։ Մենք ասենք Սասունցի Դավիթ էպոս ենք ունեցել, այնքան ինտրիգներ կային, ասենք Փարաջանովը չհանեց այդ ֆիլմը։ Մենք ասենք Արցախյան պատերազմ մենք հաղթե ֆիլմ չհանեցին այդ մասին։ Մենք ապրիլյան պատերազմում ասենք բան, մենք կեղծ պապիկներ ենք ունեցել, հասկանում եք, մենք այսօր դպրոցում ասենք խայտարակ վիճակ կա, դպրոցի մեծ մասը դասատուների, ասենքն մեծ մասը, ասենք զոմբի են, մեծ մասը չեն գիտակցում, ոնց կարելի է լեսարան թողնել մեկին, որը ասենք չի հասկանում, որը երեխուն չի ուղղում, ասի տղա ջան, թալանելն էլ է վատ բան, բայց հող հանձնելը ավելի վատ բան է, հասկանում եք, եթե մեկը դա չի ասում։ Ձեր որդիներին մորթել է, այդպես ասեք։ Հիմա ձեր որդիներին մորթել է։ Դրա համար այսօր մենք պիտի հասկանանք, որ մենք դպրոցը կրթության նախարարը պիտի սենց լուրջ կոպիտ հայրս 25 տարի ելա դպրոցի տնօրեն, ասիկը ուսուցիչները վախենում են մի հատ սխալ բան անեն։ Այսինքն մի հատ խիստ նախարար է պետք, խիստ դպրոցի տնօրեն է պետք։ Դասատուներին պետքա սենց պահել մի քանի տարի մենք պիտի իրոք մեքենապետություն լինենք, ազգ պետություն լինենք ու մենք կարողանանք, որտեղ մենք որպեսի փոքր տղու ասած երբ ենք հաղթելու ենք այն ժամանակ, երբ որ այդ դասատուն կունենանք, երբ որ այդ աշակերտը կունենանք։ Հիմա տեսեք, որ ասում եք նախկինների ժամանակ թալանել էին, դրա համար պարտվեցին։ Հիմա ձեր ողորմելի իշխանությունը, իմ քայլական, իր ղեկավարը Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, Արցախը Արայք Հարությունյանի հետ միասին երբևէ այդպես պաշտպանված չի եղել, այնքան զենք են գրել։ Հիմա այն ողորմելիներ, ուր են բայց զենք։ Հիմա դուք ասում եք նախկինները, բա սա հայտարարեց, որ 2.5 տարում, չգիտեմ ինչքան զենք է բերել լցրել այդտեղ։ Հիմա հարց Գալիս էին իմ եթեր, ես ասում եի դուք տանում եք գործարանների պահում եք, չէ՞ ձեզ մոտ Գագիկ Խաչատրյանին, մյուսին, հա։ Հետո ազատ եք արձակում, հա։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում որ գումար եք վերցրել։ Մեկից $100 միլիոն Նիկոլ Փաշինյանը վերցրել, մեկից 50 միլիոն, մեկից 200 միլիոն։ Ալեն Սիմոնյանին հարցրել եմ. Ուր են այդ գումարները։ Լռություն։ Մենք չենք կարող դրա մասին խոսել։ Ասել է թե ուղարկել ենք պատերազմի դաշտ, իբր չկա։ Ոչ մի, այսինքն ինչի՞ չես տանում բյուջե, հետո զենք գնես, հետո տանես այդտեղ, եթե այդպես է, չէ։ Հիմա տեսեք, այս քամից հետո, այս ամեն ինչից հետո, չէ։ Հետո մի հատ զենք են իրանց արևին գնում, $160 միլիոն են տալիս, հետո պարզվում է, որ մետալալում է։ Հիմա այս քամից հետո, երբ որ դուք հայտարարում եք, տղասը հայտարարում է, որ պաշտպանված է, զենք են գնել, այս քամից հետո դե տանում ձեր որդիներին կոտորում են։ Չէ, այդ մի տղասը, որ հայտարարում է, ասում է նախկիների օրոք, որովհետև այսպես է։ Այսինքն այս տղասներին բացատրելու ուրիշ ինչ մեխանիզմ կա, ես ուզում եմ հասկանալ։ Տեսեք, Արայիկ Հարությունյանը, որ
երեք մենք գիտեինք էլ այդ մասին, նաև Լևոն Քոչյանը ասաց, որ փաստորեն, ասենք, հանդիպում չի եղել, չի ուզել հանդիպի Ռոբերտ Քոչյանի հետ։ Այդ նույն Արայիկ Հարությունյանը 5-6 տարի առաջ Պետք է պատասխան տա այդ Էդի 100%-ով այդ Նիկոլի հետ դրվելու է Թութանհամոնի տարբերակով։ Այդ նույն Արայիկ Հարությունյանը անուննել կարամ ասեմ, ասենք ում միջոցով ինձ խնդրում էին, ինքը այդ ժամանակ պետնախարար, որ ես Ռոբերտ Քոչյանին բարեխոսեմ, իրանք մտածում են, որ ես հանդիպում եմ, կարող եմ ինչ-որ բան ասել, որ ասենք ինքը համաձայն լինի, որտեղ դերևս համացուն չէր փոխելու, կարող արտահերթ ընտրություն, բանը հերթական ընտրություններ Արցախում, այսինքն որ Քոչյանը, կոպիտ ասած Քոչյանի դաբրոն լինի, ես ասացի, ես ինձ թույլ չեմ տա երբեք Քոչյանի նման բան ասել։ Եվ այդ ողորմելին այո, երբ որ այդ ողորմելին ասեն, այն նախագահ, որ պատերազմի ժամանակ զենք հասցրեց Արցախ Ռոբերտ Քոչարյանը։ Այո, այն նախագահը, որը, ասինքն Եվ Արայիկ Հարությունյանի հեռախոսազանգը հիշում եք, չէ՞ որ լացում է թատրոնը։ Մեզ զենք չի տալիս Նիկոլ Փաշինյանը, արդեն եկել է Շուշիի տակը բացել են, իդեպ Շուշին գրավել հնարավոր չի։ Ում հետ որ խոսես, ասում են Շուշին հանձնում են։ Շուշին գրավել հնարավոր չի։ Արդեն Շուշին հանձնել է, մի հատ թատրոն է խաղում։ Մեզ զենք չի տալիս Նիկոլ Փաշինյանը, մեզ չգիտեմ, ինչը չգիտեն այդ ողորմելին, որ դրան զուգահեռ Ռոբերտ Քոչարյանն ինչքան զենք էր հասցնում։ Այդ նույն ժամանակ։ Ես Ռոբերտ Քոչարյանին պատերազմից հետո որ տեսա, ես այն ցավը, որ ասենք մարդ, որ ասենք հայրենիքի մաս է կորցրել, մարդ, որը ասենք այդ ամեն ինչը մեջով անցկացել եւ պատկերացնում եք իր վիճակը, այսինքն ինքը այնքան է պետականապետ մարդ, որ անգամ այդ ցավի մեջ այդ ընթացքում կոպիտ ասած էլի այդ լրեց ու գցեց իր մեջ, բայց ես ուզում ասեմ, այսօր մենք նայում ենք, այս նույն կներեք դատախազ, Նիկոլի կնոջ, չգիտեմ, այդ նույն զոմբիների մեջ ցավ չկա։ Այդ մարդիկ բան չեն կորցրել։ Այդ մարդիկ իրանց գրպանից 10 դրամ գներ, իրանք ավելի վատ կզգային։ Այո, իրանք բան չեն կորցրել։ Մենք այսօր բոլոր այդ նախկին նկատի ունեմ, ասենք նույն նախկին իշխանություններ ընդհանուր իմաստով եմ ասում, բոլորը պիտի ասենք միավորվեն, որտեղ այսօր մեկ խնդիր կա, թիվ մեկ խնդիրն է պարտության սիմվոլին, մեր ազգի ամոթին հեռացնել իշխանությունից։ Ու դա պիտի մենակ քաղաքական ուժերինը չլինի։ Տեսեք, ինձ մի հարց են ուղղել, Անժելա ջան, ուզում եք նախկինները հետ գալ, այո։ Ես ձեզ եմ պատասխանում, այո, ուզում եմ նախկինները հետ գան, գիտեք ինչի համար։ Նիկոլ Փաշինյանին ճանապարհ դնել, Շուշին ազատագրել, ոնց որ 93-94 թվականին Հադրուտը, չէ՞, այնտեղ երբ որ Ռոբերտ Քոչարյանը կոմիտեի ղեկավար էր, միայն Ստեփանակերտներ մնացել։ Ազատագրեն, նորից այդ մեր հողերը ամբողջ վերադարձնեն, ինչքան որ հնարավոր է։ Սյունիքը մեր սահմանները նորից ամուր պահեն, Թուրքին դուրս նետեն, այո, ուզում եմ գան, 1 տարի մնան այդ ամեն ինչը անեն, ու այդ թուրքերին դուրս շպրտեն։ Առնվազն 1 տարի գան անեն, որովհետև հակառակ պարագայում այս թուրքը մնալու հանձնելու է այն մնացածը ինչ որ մնացել է։ Այ ես դրա համար եմ ուզում որ գամ։ Ես շարունակեմ, որ ես ինքս Քոչյանի իշխանավորման տարիներին եղել եմ ընդդիմություն, բայց այո, ես կոնկրետ ուզում եմ Ռոբերտ Քոչյանը վերադառնա իշխանություն, ընդ որում ինքը առնվազն 10 տարի պիտի լինի, 10 տարի, որտեվ պարզվեց, որ 10 տարին քիչ է, որպեսզի հետո թողնի այն, ինչ որ պիտի շարունակվի, ժառանգականությունը նաև։ Պիտի գա իշխանության, պիտի մաքրի այդ երկրի ավգյան ախորները, պիտի քաղաքական դաշտը մաքրվի, ժողովուրդը մաքրվի, այո, ես ուզում եմ, այո, ես ուզում եմ կոնկրետ, այո, թող նորից գան ազատագրեն եւ Մեհրիբայից եւ Ալիևից, որտեւ այո, եւ Քոչյան եւ Աննա Հակոբյանից եւ նաեւ ժողովրդի մեր այն մասը, որը ասենք հիմա շեղված էր, պիտի կրթվի, պիտի, չգիտեմ, կամ հազար ներողություն, ես օրինակ մտածում եմ, այդ մարդկանց դաստիարակչական հարցերը պիտի լուծվի, որտեվ այդ մարդուն, որը ասենք հազար ներողություն անասունն է, այդ մարդուն իսկ անասունին ինչ ես անում, չէ՞, ասենք կապում ես, որ ասենք ինքը չգնա գլուխ խփի կամի, բան ինչ որ վնաս չտա։ Հիմա այդ մարդկանց օրենքի սահմաններում պետքա կապել։ Վերջին հարցը մենք ժամանակ չունենք, արդեն ժամուկես է մենք եթերում ենք։ Ես կարծում եմ առնվազն մի 10 անգամ ասել եմ, մեր պատմության մեծագույն խայտառակ ամոթը, երբ որ մի ողորմելի արարած հասավ նրան իր ժուլիկությամբ, պես պարագայում Նիկոլ Փաշինյանը, 3 նախագահ, իմ համար դա եղել ամենասարսափելի օրերից մեկը, երբ որ 3 նախագահները դատարանում էին։ Արցախը ազատագրած, հետո շենացրած, ինչ արեց Բակո Սահակյանը, վերջին 10 տարում Արցախը այնպես է զարգացել, որ դրանում խոսք չկա։ Իսկ 2 նախագահները, Ռոբերտ Քոչարյանն եւ Արկադի Ղուկասյանը, Արցախը ազատագրած, պահած, ապահովված սահմաններով նախագահները մի ողորմելի արարածի, ձեռքով կամ ժուլիկությամբ, շանտաժով
մեծն ժուլիկ Նիկոլ Փաշինյանի շանտաժով եւ իր նման հետահասներով հասան նրան, որ հասցրեցին այդտեղ։ Ես կարծում էի, որ դա այդ իմաստով մեր վերջին ամոթն է, բայց նաեւ մեծագույն ամոթ էր, երբ որ թուրք գործակալը երկիրը տալիս է, Արցախը տալիս է 10,000, 20,000 զոհերով, Սյունիքը այսպես տալիս է, շարունակում է մնալ իշխանության եւ դատ է շարունակում դատավարություն Արցախը ազատագրած մարդկանց նկատմամբ եւ այս հանրությունը այսպես ձեռքերը ծալած նստել է, նայում է, թե ոնց են դատում Սեյրան Օհանյան, Ռոբերտ Քոչարյան, Խաչատուրով եւ այլն եւ այլն։ Զուգահեռ այս տականքները շարունակում են մնալ իշխանության։ Մենք սկսեցինք այս մեծ ամոթից, ուզում եմ ավարտել այդ մեծ ամոթով ձեր խոսքը եւ ավարտենք։ Մենք մինչեւ մեր ազգը կոպիտ ասած այդ կեղտը իր միջից չհանի, այդ չգնահատի Քոչարյանը լավ ասեց, եթե մեկը հերոսներին այդպես ապարվում հերոսներից հերոս չի ունենա։ Եվ այսօր մեր հերոսը ով է։ Այսօր կներեք, գնացեք այն ժամանակ, ասենք անցնում էինք վերնիսաժով, դուք եք անցել, ասենք այդ դուխով գլխարկն։ Իմջերից հիմա ոչ մի դուխով գլխարկ չկա։ Ուշադրի, եթե գոնե այդքան խելքները կտրվում են, որ հանել են։ Հիմա դուխով տարան մորթել։ Այո, դուխով տարան մորթել։ Այո, այսօր մենք պիտի հասկանանք, որ մենք արդեն խնդիր ենք լուծում։ Ընդ որում մենք մեր խնդիրը լուծում ենք մեր երեխեքի համար, մեր երեխեքի ապահովության խնդիրն է, որպեսզի մեր երեխեքին վաղը մի հատ անասուն չտանի մորթել տա։ Հասկանում եք, որտեղ այդ անասունը, եթե ինչքան մնաց, այնքան զոհ ենք ունենալու։ Ամեն մի ընտանիք պիտի հասկանա, որ այդ զոհը կարար իր ընտանիքից լիներ, իր երեխեն կարար լիներ, որտեղ եթե ամեն րոպե ուշանալը մեկ զոհ, առնվազն մեկ զոհ։ Մենք ազգովի պիտի, որտեղ սենց ասեմ, այդքան ձեր ասած տարբերակով մենք պիտի այդ համազգային օրը նշանակվի ու հանրապետության հրապարակում տեղ չլինի, տեղը բանը, ծայրը հասնի չգիտեմ որտեղ եւ համոզված եմ այդ ժամանակ ուժայինները պիտի հասկանան, որ իրանք պիտի անցնեն ժողովրդի կողմը։ Մենք ցավոք սրտի չունեցանք այն գնդապետը, որը պիտի որ ասում եմ վզից բռներ Նիկոլ Փաշինյանի կալանավոր էր։ Ունիկ ինչաներ Չգիտեմ, արդեն դրանք այդ մարդիկ չեն, դրանցից ոչ մեկը պատմության մեջ կգրեն ինչ-որ մի օնիկ, որը գիտեր, որ դավաճանել են և Արցախը հասնում են, ինչ-որ մի օնիկը գլուխը ծռեց Նիկոլ Փաշինյանը, ինչ-որ մի օնիկ, շտաբի պետ օնիկ, այդպես պիտի խոսել իր հայկական տարբերակով, որ ասում են շպիոն օնիկ, չէ, այդպես որ կար, չէ, ես նկատի ունեմ, չգիտեմ, հիմա օնիկն էլ է շպիոն օնիկն է, թե պրոստը Նիկոլի ոտի տակի օնիկն է, տարբերություն չկա։ Շնորհակալություն, իմ հյուրն էր Արամ Հարությունյանը, մենք ժամուկես ուղիղ եթերում ենք։